Ասում եք թերավատություն ունեք Ադրբեջանի նկատմամբ, ասում եք վստահության պակաս կա։ Մենք էլ ունենք թերավատություն, մեր մոտ էլ վստահության պակաս կա։ Ասում եք իրանք կառուցողական չեն։ Մենք էլ ենք տեսնում, որ իրանք կառուցողական չեն։ Ասում եք իրանք հավելյալ պահանջ են բերում։ Մենք էլ ենք տեսնում, որ իրանք հավելյալ պահանջ են բերում։ Ասում եք մենք չենք տեսնում, որ իրանք անկեղծ ուզում են խաղաղություն կառուցել։ Մենք էլ հարցեր ունենք այդ մասին։ Հարցը այդ չի, հարցը ուրիշ է։ Լավ, այդ իրավիճակում, այս ախտորոշումը, երբ որ տվեցինք, ասում եմ, ձեր գործողությունները։ Իրոք է։ Ձեր հետ աֆիլացված մի անձ, որը երկար տարիներ զբաղվել էր արտաքին քաղաքականությամբ եւ գլխավորել էր մեր ԱԳՆ-ն, ասում էր օրինակ, բանակցություններից դուրս գալ, քանի դեռ գերիները ազատ արձակված չեն։ Ես կարծում եմ, սա այն ճահիճի մեջ ընկնվելու, հələ երևի ճահիճը մեղմ ալեգորիա է։ Անդունդի այդ եզրին մոտենալու ամենաուղիղ կարճ ճանապարհն է։ Դատավարությունները նորմալ են, իհարկե նորմալ չեն։ Մենք ինքներս հանդես ենք եկել որակումներով, բեմականացված, շինծու, մարդու իրավունքների տվյալ այդպիսի գործընթացների համար նախատեսվող եւ նորմալ մարդու իրավունքների նորմերի չպահպանմամբ, նոյեմբերի 9-ի խախտմամբ եւ այլն եւ այլն։ Հիմա էլի կրկին հարցերի հարցը ձեր գործողությունները, դրա կառավարելու միակ ձևը մեր համոզմամբ շարունակական բանակցություններն են, դժվարությամբ, բայց ընդհանուր փոխադարձ ընդունելի հիմքերի ստեղծումը եւ ընդ որում կոնկրետ համաձայնագիրը, ինչի մասին մենք խոսում ենք, դա փոքրիկ աստիճան չի, փոքրիկ հիմք չի։ Դա հսկայական պատվանդան է, որի վրա կարելի է կառուցել։ Հսկայական։ Նույն գերիների մասով իհարկե մենք տեսնում ենք, որ տեսնում ենք ինչ որ կատարվում է։ Մենք հստակ բանով, գնահատականներով հայտարարությամբ ենք հանդես գալիս։ Մենք ամեն օր աշխատում ենք այդ հարցի լուծման համար։ Ցավոք սրտի անհաջող։